Շատ շուտով միացյալ աշխարհի գործողության անդամ խորհուրդը քննարկելու է Լաչինի ճանապարհին Լաչինի միջանցքի բացման խնդիրը։ Այդ խնդիրը անդամ խորհուրդ դարել է, ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը։ Ես կարծում եմ, որ ճիշտ են արել, հարցը որովհետև բավական օրհասական է և իրոք ժամանակը հասունացել է, որ այդ հարցը գնարա Անվտանգության խորհուրդ։ Բայց, այնտեղ մի մեծ բայց կա։ Հարցը այնտեղ դանելով, Հայաստանի պատվիրակությունը հենց մի օգում պետք է կարողանա հսկողության տակ պահել այդ ամբողջ գործընթացը, որ հանգած դա Հայաստանի ձեռքերից դուրս չկա և այդ դրական ակնկալիքը, որ այսօր մեր մոտ ստեղծվել է, դրական ինչ-որ մի բան ստանալ Անվտանգության խորհրդից, հանգած հերթական մրցավանչի չվերացրի։ Ես հուսով եմ, որ այս երկրի շրջանում, մինչև հարցը Անվտանգության խորհուրդ տանելը, Հայաստանի դիվանագիտությունը նախարարական ճիշտ աշխատանքն է արել տարբեր կողմերի հետ, բայց հիմնականում Անվտանգության խորհրդի մշտական հինգ անդամների հետ, բայց նաև մյուս անդամ երկրների հետ։ Եվ բոլորին այնտեղ շատ հստակ ասվել է հետևյալը, որ այս հարցը մենք տանում ենք Անվտանգության խորհուրդ, Լաչինի ճանապարհի բացման հարցը, ելնելով իրավիճակի սրությունից, մի նպատակով, որ մենք այնտեղ ստանանք մի վանաձև կամ հայտարարություն, որը կբարդացրի, կստիպի Ադրբեջանին, որպեսզի բացի այդ ճանապարհը։ Հուսով եմ, որ այս նախարարական աշխատանքը արվել է և նրանք Նյու Յորքում կունենան նրանց աջակցությունը, որպեսզի հանգած այնտեղ այս բանացերի շուրջ այս զարգացումներ կլինեն, որտեղ դրա ուտանքը իսկապես կա։ Դրա ուտանքը իսկապես կա։ Այնտեղ ես մեխանիզմը լավ եմ պատկերացնում, երկրներից մեկը մշտական անդամ, բավականաչափ միասյան նահանգները նախաձեռնությունը ներդրեցին, կպատրաստի ուրեմն մի նախագիծ, որը դերի շրջանառության մեջ, հնարավոր կներառեն նաև Ռուսաստանին, մյուս մշտական անդամ երկրներին և նաև այլոց, բայց հիմնականում այդ բանակցություններում ներառեն Հայաստանին ու Ադրբեջանին։ Եվ կուզենան հենց Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնության հասնել, որպեսզի կարողանան կոնսենսուսով նման հայտարարություն կամ ինչ-որ բանաձև ընդունեն։ Նախ, ես կարծում եմ, որ հայկական կողմը մի շատ կարևոր հարցի պատասխանը պետք է ունենա։ Բավական հիմնավոր և ուժեղ պատասխան։ Դա վերաբերում է հետևյալին։ Հաշվի առնելով, որ Հայաստանը, Հայաստանի իշխանությունները Վարչապետի արտաքին գործերի նախարարի մակարդակով ճանաչել են, ընդունել են, որ Արցախը, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, ապա ինչ խնդիր կա, որ Հայաստանը ընդունի և համոզի, պարտադրի նաև Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, որ հումանիտար օգնությունը ընդունեն Աղդամի ճանապարհով։ Ինչ խնդիր կա, եթե Արցախը համարվում է Ադրբեջանի մաս և Ադրբեջանը պատրաստ է այդ ճանապարհը դրամատրելու, որպես այնտեղից հումանիտար օգնություն մտնի թևի Արցախ։ Այդ հարցի պատասխանը հայկական կողմը պետք է ունենա, շատ հիմնավոր ձևով ունենա։ Իհարկե այդ հարցի պատասխանը կա, հիմնավոր պատասխան կա։ Այդ պատասխանը ես ունեմ, ստայն որ շատ մարդիկ ունեն, համոզված եմ, որ նաև արտաքին գործերի նախարարությունը ունի։ Բայց հանգած, եթե նրանք չունեն կամ հասկանում են իրենց պատասխանի մեջ, կամ մտածում են, որ կա մի այլ պատասխան, որ ավելի հիմնավոր է, քան իրենց պատասխանը, խնդրեմ, տուզանկեն, ես պատրաստ եմ խորհրդակցել և դալ իմ կարծիքը։ Բայց հիմնական վտանգը ես սրա մեջ եմ տեսնում։ Հիմնական վտանգը ես տեսնում եմ միայն զարգացման մեջ։ Դա հետևյալն է, ես այստեղ իմ բարերը չեմ ձանձնելու, ուղիղ ասելու եմ։ Հավատացեք, Ադրբեջանը պատրաստ կլինի ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի կողմից Արցախը, Լեռնային Ղարաբաղը
Ադրբեջանի մաս ճանաչելու ամրագրելու դիմաց, բացի Լաչինի ճանապարհը կամ միջանցքը։ Ցանուց կասկածեք, Ադրբեջանը կմտնի նման արևելքի մեջ։ Միացյալ Նահանգները, մյուս միջնորդները սրա հետ խնդիր չեն ունենա։ Սրանք նույնպես կքաչալերեն Հայաստանին, Ադրբեջանին, գնան այս արևելքին։ Հայաստանի վրա ճնշում կլինի, որ նման բանացևի իր համաձայնությունը տա։ Հավատացեք, սա կլինի մեզ համար մեծ հարված, մեծ հարված։ Ծաղակի վերջ կդնի Արցախի ժողովրդի ինքնորոշման որևէ ցկմանը, որտեղ անդրան խորհրդի կողմից նման ամրագրումը դա ունենա միջազգային օրենքի ուժ։ Երկուտացքի բոլոր այլ տեսակի հիմնավորումները, նորմերը, որոնք կարող են վերաբերվել լինային Հարավանի ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ Սա մեկ է թույլ տալ։ Հանգարց Հայաստանի իշխանությունը մտքով նույնիսկ չանցնի, որ նրանք կարող են մտնել նման արևելքի մեջ, որտեղ այստեղ բոլորի համար ուղղակի խնդիր չկա։ Նրանք կարող են հղում անել Պրագայի հայտարարության վրա։ Ոգեգոչելով Պրագայի հայտարարությունը, մենք ամրագրում ենք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, պահանջում ենք Ադրբեջանին բացել Լաչինի ճանապարհը և այլն և այլն։ Ես ուղղակի տեսնում եմ այդ բանացևի բովանդակությունը։ Եվ հանդերձ կավեց մեզ համար շատ մեծ վտանգ կա։ ՄԱԿ-ի երբեք կամ որևէ այլ միջազգային կազմակերպություն հեղինակավոր, որը կողմնակալ չի, բայց հիմնականում ՄԱԿ-ի երբեք այդպիսի բան հարաբերական չի արել։ Այո, ինչ 3 թվականին 4 անձնական խորհրդի բանացևը ընդունել, բայց այդ բանացևում նման բան չկա, որ ամրագրում է, որ Արցախը Ադրբեջանի անբաժանելի մաս է, չկա։ ՄԱԿ-ը դա չի արել, չի արել նաև նախարարը, հաստերիզի կամ դիշտագարակը, նրան ընդառաջ մերժել են Ադրբեջանի դիմումը այն քարտեզով, որ ներառել է նաև լեռնային Ղարաբաղը, մերժել են։ Եվ սա դինի միայնիսի նախատեպ, որ ստրատագիստից կավեց մենք ազգովի երբեք չենք կարող դուրս գալ։ Ես ուղղակի կասեմ խորհուրդ եմ տալիս, այն դրդիչը հարցը, որ խորհուրդ տալ։ Սա այն հարցը, որ պետք է խնդրել, աղաչել, բաղադրել։ Սա այն խնդիրն է, որ պետք է վարդացրել։ Ուղղակի Հայաստանի իշխանությունների մտքով նույնիսկ վերջ չի անցնի, որ Նյու Յորքում նրանք գնան նման ինչ-որ արևտուրի։ Սա վերջ կդնի ամեն ինչի։ Եվ նման զարգացում, հավատացեք, Նյու Յորքում հնարավոր է, մեծապես հնարավոր է։ Ես ուղղակի բարդավորությունը զգացի, որ այս զգուշացումը անեմ, որտեղ իրոք այսօր մեր հասարակության մոտ ինչ-որ լավատեսություն է առաջացել, հույս է առաջացել, որ հարցը տանելով ամբողջական խորհուրդ և ունենալով շատ ուժեղ հիմնավորումներ նոյեմբերին, ուրեմն շնորհակալությունը ունենալով Արտարածության միջազգային դատարանի, որը ՄԱԿ-ի կառույց է, և Օքամփոյի զգուշացումները, այդ 3 փաստաթղթերով մենք կարողանանք իսկապես ցեկցկել միանգսի բանացել, թե գուզիև հայտարարություն, որը կվարդացի Ադրբեջանին բացել Լաչինի ուրեմն ճանապարհը։ Ես ուղղակի չեմ ուզում, որ այս մեծ ակնկալիքը, որ առաջացել է այսօր մեր ժողովրդի մոտ, հանգած վերածվի քերթական մղձավանջից։